Ալկոհոլի վնասի մասին կամ բազմաթիվ հետազոտություններ, բայց չափավոր օգտագործումը սովորաբար համարվում է ընդունելի։ Նոր հետազոտությունը սակայն պնդում է, որ ալկոհոլը վնասակար է նաև մարդկային ԴՆԹ-ին։ What our research shows is that alcohol as it's Մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ ալկոհոլի ընդունումից առաջացած էներգիան վերածվում է թույնի, որը զգալիորեն վնասում է մարդկային ԴՆԹ-ն եւ գենետիկական կոդը։ Արտադրված թունավոր այդ նյութը կոչվում է ացետալդեհիդ։ Այն արտադրվում է, երբ օրգանիզմը մարսում է ալկոհոլը։ Հետազոտությունը պնդում է, որ դա կարող է հիմնովին վնաս հասցնել մարդու բջիջներին։ ԴՆԹ-ին հասցրած վնասը կարող է հանգեցնել անգամ մահվան։ This can happen at the level of a very important cell type known as the stem cells. Այն կարող է վնաս հասցնել այնպիսի կարևոր բջիջների, ինչպիսիք են ցողունային բջիջները, որոնք հայտնի են որպես վերարտադրողական, քանի որ օգնում են արտադրել այլ բջիջներ։ Մարդու օրգանիզմն ունի ферմենտներ, որոնց կարող է խախտել ացետալդեհիդը։ Իրենց տեսության փորձակման համար հետազոտողների խումբը փորձել է հասկանալ, թե ինչ ազդեցություն ունի ալկոհոլն առանց այդ ферմենտի։ Մկների մոտ, երբ հեռացնում ենք էնզիմը, որը մակրում է օրգանիզմը թունավոր նյութերից եւ վերականգնում ԴՆԹ-ն, շատ փոքր քանակությամբ ալկոհոլը վնասում է արյուն արտադրող բջիջներին։ Հայտնի է, որ մարդկանց մեծ մասն ունի ԴՆԹ-ի վերականգնման համակարգ, սակայն մասնագետները նշում են, որ չափից շատ ալկոհոլի օգտագործումը կարող է թույլատրել մարդու օրգանիզմի պաշտպանական գործառույթը եւ լուրջ գենետիկական վնաս հասցնել։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։